Ամենա երևի շատերի համար էական հարցը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ իրավազորության պահպանումն է, էլի կային մանիպուլյացիաներ այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ իրավազորությունը ճանաչվում են միայն նոմինալ, այ երբ որ պայմանները կլինեն, կտեսնենք, որ դա այդպես չի, բազմաթիվ հարցերում մեր ինքնիշխանությունը եւ իրավազորությունը սահմանափակվում են։ Ես հիմա ձեր համար այս թղթից մի քանի բան կկարդամ, որը համաձայնեցված է արդեն Միացյալ Նահանգների կառավարության եւ Հայաստանի կառավարության կողմից եւ լինելու է մաս կամ հիմք հետագա վերջնական այդ իրավական ուրեմն հիմնադրման փաստաթղթերի, կանոնադրության եւ այլն, եւ այսպես Հայաստանի, հա, նախ մինչ այդ նաեւ ասեմ, որ Հայաստանի Trip զարգացման ընկերությունը կարող է ունենալ եկամուտներ եւ այլն, որից Հայաստանի Հանրապետությունը իր մասնաբաժինն է ունենալու, խո սա չի վերաբերում Հայաստանի Հանրապետության մաքսային տուրքերին, չգիտեմ, ուրեմն սահմանված այլ պետական վճարների, սա զուտ արդեն ընկերության եկամուտների մասին է խոսում, իսկ Հայաստանի Հանրապետությունը իր արդեն սահմանված գործող այդ բոլոր վճարները, տուրքերը նույն կերպ պետք է շարունակի հավաքագրել։ Հիմա վերադառնամ ինքնիշխանության հարցին, ուրեմն Հայաստանը հստակորեն պահպանում է, մեջբերում եմ, Հայաստանը հստակորեն պահպանում է օրենսդիր, կարգավորիչ եւ դատական իրավազորությունը պայմանավորված Հայաստանի ինքնիշխան տարածքում Trip-ի ողջ ծածկույթի նկատմամբ լիակատար ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականությամբ, ներառյալ օրենքներն ու կանոնակարգերը կիրառելու իրավասությունը համապատասխան Հայաստանի ներքին օրենքներին եւ միջազգային համաձայնագրերին։ Մյուսը, Հայաստանի Հանրապետությունը հստակորեն պահպանում է ազգային անվտանգության եւ իրավապահ գործունեության նկատմամբ վերահսկողությունը։ Կհիշեք, ինչքան մանիպուլյացիաներ կային այն մասին, թե մենք որևէ անվտանգային գործառույթ ենք զիջում որևէ կողմի, մասնավոր կլինի, երրորդ երկիր կլինի, կամ մենք կորցնում ենք վերահսկողությունը անվտանգության նկատմամբ որևէ հատվածում, կամ նույնիսկ կարծիք կար, որ մենք չենք կարողանալու, մեր իրավապահ մարմինները հասանելիություն չեն ունենալու, չեն կարողանալու գործունեություն իրականացնել, օրինակ են բերում իրավախախտման դեպքի, արտակարգ իրավիճակի դեպքի, ընդհանուր մինչև պարեկների ուրեմն հասանելիության։ Նորից եմ կարդում, ազգային անվտանգության և իրավապահ գործունեության նկատմամբ վերահսկողությունը Հայաստանը պահելու է հստակորեն։ Հայաստանը պահպանելու է հստակորեն TRIPP-ով առևտրի և տարանցման նկատմամբ մաքսային և սահմանային վերահսկողության իրավազորությունը, սա էլ չհարցրկված և շարքված հարցերից մեկը։ Ուղիղ կարդում եմ, Հայաստանը հստակորեն պահպանում է TRIPP-ով առևտրի և տարանցման նկատմամբ մաքսային և սահմանային վերահսկողության իրավազորությունը։ Մյուս կետը՝ հարկերի, մաքսային տուրքերի և առևտրի ու տարանցման այլ պարտադիր վճարների նկատմամբ իր իրավազորությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքում բոլոր հատվածներ հասանելիությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքում տարանցիկ երթուղու մասերում բոլոր հայկական օրենքները կիրառելու իրավազորությունը։ Այսինքն, հարգելի հայրենակիցներ, ինչ որ կասկածի տակ էր դրվում, ինչի շուրջ մտահոգություններ էին հնչում, ինչի շուրջ ուրեմն վախեր էին հնչում, ինչի շուրջ երբեմն անկեղծ մտահոգություններ, երբեմն ուղղակի չարամիտ մանիպուլյացիաներ էին արվում։ Ես քիչ առաջ ուղիղ մեջբերեցի, կարող եք ինքներդ բացել, կարդալ, համոզվել, այնքան միանշանակագրված, որ ցանկության դեպքում նույնիսկ մանիպուլացնելը շատ դժվար ա լինելու։ Ես հիմա չեմ նախանձում մեր որոշ ընդդիմադիրների կամ առանձին մարգինալ խմբակների, որոնք ջանք ու եռանք չեն խնայում նոր մանիպուլյացիաներ հնարելու։ Հիմա ես չգիտեմ ինչ պիտի մանիպուլացնեն։ Թեև շատ երբեմն ուղղակի շատ պնդերես ձևով, սևով սպիտակի վրա գրվածը նույնիսկ կարողանում են հակառակ ձևով, հակառակ լույսի ներքո ներկայացնել, բայց փառք Աստծո ամեն ինչ գրված և հրապարակված է, ինքներդ կարող եք կարդալ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։